38 տարի տնակում կապրինք, պայմաններ չունենք բացարձակ, կոմունալ ոչ մի բան չունենք։ 38 տարի հեշտ չէ տնակում ապրելը, լուսամուտները փտել են, արդեն Տոմիկի տակը փտել է, դե վերջը կատոսներ եղել սկզբից, հետո ով տարածքը առել է, ինքը տեղափոխեց իրա սեփական տարածքում է Տոմիկը դրած, մատերիալը տվել է, կրիշը կապել ենք բան, ամեն ինչը կապրինք, բայց այդ կոմունալը ջուրը դժվար է կրելը, ամուսինս 66 տարեկան ջուրը կկրե 600 մետր, գնացի հունվարի 11-ին օգնելու, մեղքս տվեց, ընկա ձեռքս կոտորվեց, ամիսն կպսի մեջ մնաց ձեռքս, չգիտեմ, ինչ ասեմ, շատ դժվար պայմաններում է, շատ, ջուրը, զուգարանը, պեշ կվառենք, կտաքնանք, էս 9 մետրի մեջն ենք, մյուս 9 մետրը կողքերը ձմեռը չենք օգտագործի, այդքան հնարավորություն չունենք, ամառը նոր կօգտագործենք, թող բաց մնա դուռը։ Էսի փեդանոցն է, փեդ կլցնենք, էդի փեդերը կառնենք, ձմռան վառելիքը կլցնենք, էնի փոքր կուխնի է, լետնի, ամառը կօգտագործենք, զուգարանն էլ էնի է։ 6 ամիս առաջ գնացինք Ղուկասյանի մոտը Վարդանի, դե էս պայմաններում ենք, Ղուկասյանն ասեց, մարտին կերթաք Պապիկյանի մոտը, տեսեք ինչ կսե, երևի ինքը էդ տների գործով է, ինչ է, տոմիկների, էդ էլ չգիտեմ, բայց եկե իրանք նկարել են, որ մենք ջուր չունենք, պայմաններ չունենք, եկե նկարել են 3 տարի առաջ։ Հա, գազ չունենք, ստեղ հնարավոր չէ գազ քաշելը, բալոն կօգտագործենք։ Բալոն տանեկը լիցքավոր է, լիցքավոր է 10 օրը մեկ, 15 օրը բերեկը կօգտագործենք։ Ջերմուղ է գնացել, եկել են, սելենցեր ուժերով շենքից, այդ Ղրիմյան հայրիկ նոր կա Մոլոտովի մոտ, Շիրակ մոլի մոտից, ձեր ուժերով պիտի քաշեք ջուրը։ Այդից է հնարավոր, ուրիշ տեղից չէ։ Մենք էլ այդքան գումար չունեինք։ Տարածքը ով որ առել է, սա իմ մոտից կգաք ջուրը կտանեք։ Իրա մոտից կբերենք ջուրը, 600 մետր։ Կան տեղը կրե կբերե։ Լողանալ է, բան է, էդ ջուրն է։ Ստեղ էս ինչ որ այ թե ձմեռը, գարունը այնտեղ լետնի կուխնի կա, այնտեղ կլողանանք, մենց տաշտը դրած, ձմեռն էլ ստեղ դնենք լողանանք։ Հեշ մարդու են նեղություն չենք տա։ Երեք սենյականոց կորցրել ենք, թող երկուս կուտան, մեկ կուտան, մենակ տուն ունենանք կոմունալ հարմարություններով, գոնե քանի տարի ապրենք, արդեն 68 տարեկան ենք, գոնե քանի տարի մարդավարի ապրեինք։ Դե այս էլ լուսամուտներն է, սա փտել է, սիկ էլ շուշեն ջարդա, էլ չկրնացա շուշե ապակին գցե, այդպես էլ դիտեմ զարգի, որ քամին ներս չմտնի, ձուն չլցվի ներս, անձրևին բանին ձունը չլցվի ներս։ Ա, դե, խնդրեմ, ա։ Սպես նայեք, ա։ Դե, սա չորս կողմը սպես փտել է, արդեն տարամտել է, տզել է։ Անձրևն որ եկել է, տեղ արդեն խոնավությունը ջուր լուսամուտից քաշել է դեպի վար։ Գնացել եմ ես ջերմուղ, մոտեցել եմ այդ հարցով, դիմել եմ իրանց, իրանք ասել են, որ դուք ձեր ուժերով պիտի ընեք։ Ինչ որ այն մնացած միացումները սաղ է, դա ամեն ինչը պիտի առնի, մենք կու գանք, միացումները կու տանք։ Այդքան բան է։ Ես էլ նորից բան եմ ելել, այնտեղ դիմում եմ կարի, որ ես ջուր չունիմ, ջրի փող չեմ կարող մուծել։ Որից հետո ոչ մի պատասխան, ես գնացել այնտեղ դիմում կրել եմ, իրանք էլ ոչ ինձ կանչել են, ոչ էլ ինչ որ պատասխան են տվել։ Ժամանակ չկա, կաշխատե, գործից հոգնած կա, արդեն ի վիճակի չէ, որ ասենք թե ամեն րոպե բան անենք։ Իմ պահանջս պետությունից մենակ այն որ տուն եղնի, տուն տան, էս տան գոնե մեկ քանի տարի շնորհքով ապրեմ։ Այդքան բան, ուրիշ բան չէ։ Դե այսպես երկու մեկ ես ջուրը այսպես կգամ։ Բացեմ, լցեմ, կաշկով կառնին կեշտամ։ Այսպես դե երկու օրը մեկ, երեք օրը մեկ այսպես կուկամ կաշկով ջուրը կլցեմ, շլանգ քանեմ տուս։ Նորից քավակեմ, փագեմ, կառնիմ կեշտամ։ Էս վիճակն էլի։ Մի րոպե, այսպես քաշեմ ստեղ, այս շլանգի մեջին է դառնի, որ չսառի։ Ամեն անգամ էս է իմ վիճակս։ Սիգել սպես։ Ահա։ Դե այս էլ էս էր ջրի վիճակը։ 2013 18 թվից է ջուրը չկա, էս վիճակն իմ քոս, էս է 2018 թվից է, էսպես ջուրը կերել, այստեղից կերել, մի տանում հասել է մինչև Դոմինգներս։